Երկու Արթուրներ Իզրովիցը շատ հետաքրքիր էր, ափսոս ես չեմ մեջտեղը, թե չէ ցանկություն կպայ ու բոլոր այս հարցերը կլուծվեն միանգամից։ Իսկ իրականում տեսեք, ասում են, որ այլ աստված դավանող մարդիկ այդքան վտանգավոր չեն, ինչքան անաստված մարդիկ։ Նույնը քաղաքականության դեպքում է, երբ որ մեր իշխանությունը ասում է, որ չունի իզմեր, այսինքն չունի արժեհամակար քաղաքական գաղափարախոսություն եւ այլն, եւ կարող է առանց որևէ շրջանակի բարոյական, գաղափարական եւ այլն ձեռնարկել ցանկացած գործողություն, այստեղ ես այդ վտանգը տեսնում եմ։ Փաթեթավորել դա որպես դավադրություն, կրկին ասեմ, չեմ անի, այս պահին չեմ անի, բայց ինձ համար անհասկանալի է, երբ որ պետության քարոշական ապարատը ԱԺ-ից միջև ՊՕԱԿ, հանրայինից միջև ԵՍԻՄ-ով պատասխանում է Ղարաբաղի հարցով մեր քննադատությանը, իմ, Արթուրների, Բեկարյանի, քան Մամեդյարովի, Ալիևի եւ այլն եւ այլն։ Երբ որ ընթերցում էի Աննա Հակոբյանի վարչապետի տիկնոջ անհաջող, մեղմ ասած, անհաջող վերջին հանրային դիսկուրսին ադրբեջանական մամուլի արձագանքը, ես ինքս շատ վիրավորված եմ զգացել որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, կապ չունի, որ ես չեմ կիսում Աննա Հակոբյանի ամուսնու քաղաքական հայացքները եւ չեմ ողջունում Աննա Հակոբյանի ցանկությունը շահագործելու մարդուն տված մանդատը, բայց որպես հայի, այսպես ասած, շատ վիրավորական էր, երբ որ ազ վերջածանցով տարբեր հիմար կայքեր, ինչ աղբասես չթափեցին մեր վարչապետի կնոջ մասին, ու ոչ մի ռուսալեզու, որ փամապատ արձագանք չեղավ, դուք հասկանում եք ինչ ասա նշանակում։ Մարդիկ անգամ իրենք իրենց պատիվը, թասիբը, նամուսը, ասածը չեն ուզում պաշտպանեն, դրա փոխարեն նստել են ամբողջ ԱԺ-ով եւ այլն, նայում են մեր արձազրույցները ու կպնում են Ղարաբաղի հարցով մեզ։ Այսա ես չեմ հասկանում, ոչ մի կերպ չեմ հասկանում։ Բացի ձեր ասած վարկածից, այլ տարբերակ դրան չկա բացատրության։ Դեռևս չեմ ասի, ոչ, սա սերիալ է, հերթով է գնալու։